Պարոն Քոչյուկը, ինչպես գիտեք, կառավարությունը հավանության է արժան ազդրել սահմանադրական դատավորների, սահմանադրական դատարանի դատավոր անդամներին բավարժան թոշակի ուղարկելու օրինագիծը։ Դիմադիրները նշում են, սա կարծես կաշառքի մի այլ տեսակ է, մենք կաշառում ենք դատավորներին, ասում ենք դուք գնացեք տուն, նստեք ձեր տանը, ձեր թոշակը կստանաք, կապրեք։ Շատերը պնդում են, որ այս կերպ փորձում են իրենց համար ցանկալի սահմանադրական դատարան այսպես հավաքել, կազմել, ովքեր այս իշխանությանը կծառայեն կամ կկատարեն իրենց պահանջները։ Ինչ կասեք դուք այս մասով։ Շատ լավ, մի քանի ասպեկտներով կարող եմ այս նախագծին մոտենալ։ Նախ նախագծի հեղինակները եւ այդպիսի որոշում կայացնողները մոռացել են ում մասին են խոսում։ Ես չեմ պատկերացնում մի իրավիճակ, երբ որ Հրայր Թովմասյանը ընդունի այդպիսի առաջարկությունը եւ հրաժարական տա։ Ես չեմ պատկերացնում իրավիճակ, երբ Ալվինա Գյուլումյանը ընդունի այդպիսի առաջարկը եւ հրաժարական տան եւ այսպես անուն առանուն բոլոր սահմանադրական դատարանի անդամները, հա, քանի որ արդեն օրենքի շարու հանդիսանում են միայն անդամներ, այսինքն Դիլբանդյանը, Դիլանյանը եւ Վահե Գրիգորյանը այս օրենքի շարու չեն, խոսում են անդամների մասով, չնայած Դիլանյանի մասով եւս ես դրական կարծիք ունեմ, տպավորություն չստեղծվի, թե իրեն ինչ-որ այլ ասպեկտով եմ անդրադառնում, այս օրենքի շարունները սահմանադրական դատանի անդամներն են։ Եվ այս նախագիծը հեղինակողները մոռացել են ում մասին են խոսում, հա, իրավագիտության ծանր հրետանիները, հայրավական մտքի գիգանտների մասին են խոսում եւ նրանց պրիմիտիվ կաշառքով կարծում եմ չեն կարող որևէ արդյունքի հասնել, որովհետև կրկնում եմ, այդ անունները մեր սահմանադրական դատանի անդամները միանշանակ չեն գնալու այդպիսի գործարքի եւ այս օրենքը ընդունելու են, իրենք իրենց հայտարարելու են եւ մենք շարժվելու ենք առաջ։ Հաջորդը իրավական այլ գործընթաց կա, եթե օրենքը ընդունված է, իրենք ուղարկում են սահմանադրական դատարան, այսինքն սահմանադրական դատարանի դատավորներն ու նախագահը Թովմասյանը ասում են, ես չեմ ուզում գնալ բաղադրամ թոշակ։ Օրենքը ի՞նչ է անում հետո պետությունը։ Որևէ այլ բան չի կարողանալ պետությունը, քան ուժային հնարքն է, եւ շատ հնարավոր է, որ այդ օրենքի ընդունումից եւ հունվարի 31-ից հետո, եթե որևէ անդամները հրաժարական չտան, կարծում եմ մենք հնարավոր է ունենանք նոր քրեական գործեր եւ պարզվի, որ ոչ միայն Հրայր Թովմասյանի հայրական տանիքը խնդիրներ ունի, այլ նաեւ Հրայր Թովմասյանը օրինակ դպրոցական տարիներին բազմաթիվ քրեաիրավական առարկներ է կատարել եւ նույնը սահմանադրական դատանի այլ անդամները, եւ ես վստահաբար կարող եմ պնդել, որևէ անդամ չի օգտվելու այս կաշառքի միջնորդությունից, որը այլ բնորոշում չունի։ Խոսում են վաղաժամ կենսաթոշակների մասին, խոսում են բազմաթիվ այլ երևույթների մասին, սակայն այս օրենքը ընդունվում է հստակ մեկ նպատակով, մեկուսացնել անցանկալի անդամներին եւ մասնավորապես Հրայր Թովմասյան, հա, եւ վերջին ասպեկտը, որին ցանկանում եմ անդրադառնալ, ինչով է հիմնավորվում այս նախագիծը։ Հիմնականում մեկ փաստարկով, որ այսօր մենք չունենք այնպիսի սահմանադրական դատարանը, որը համապատասխանում է սահմանադրի կամքին, հա, այսինքն սահմանադրությունում արտահայտված այն սահմանադրական դատանի մոդելը, որը մենք ամրագրել ենք սահմանադրությունում, մենք չունենք։ Սակայն մոռացվում է մեկ կարևոր փաստարկ։ Եթե մենք անունը դնենք սահմանադիր այս փուլում, հա, սակայն ժողովուրդն է այո կամ ոչ ասել այդ սահմանադրությանը, սահմանադիրը ինչ է արձանագրել։ Մեկ հոդվածով արձանագրել է, որ այլևս մենք պետք է ունենանք սահմանադրական դատանի դատավորներ կամ սահմանադրական դատանի X մոդել, մեկ այլ հոդվածով նույն սահմանադիրը ամրագրել է, որ այս կարգավորումները պետք է ուժի մեջ մտնեն գործող սահմանադրական դատանի գործող նախագահի եւ անդամների պաշտոնակությունից հետո։ Այսինքն անհիմն են պնդումները, որ
սահմանադրական դատանի ներկայիս մոդելը չի արտահայտում սահմանադրության մեջ արտահայտված սահմանադրական դատարանի մոդելով չի արտահայտված, անհիմն են, քանի որ կրկնում եմ մեկ այլ հոդվածով նույն սահմանադիրը ասել է, որ նոր դատավորները ընտրվում են բացառապես գործող անդամների պաշտոնավարման դաթարից հետո։ Եվ կարծում եմ սրան ևս էլի իմ որոշելիքը չէ, իմ գնահատական տալը չէ, սակայն սա ևս քաղաքական նպատակով և նպատակահարմարության պայմանավորված նախագիծ է, և իրավաբանական ոչինչ չկա, որպեսզի ես ձեզ կարողանամ որևէ իրավաբանորեն հիմնավորված որևէ կարծիք դիրքորոշում տալ, էլ ավելին սահմանադրական դատանի շուրջ որևէ ճգնաժամ չկա, ինչպես բավականին դիպուկ բնորոշեց Գևորգ Պետրոսյանը, սահմանադրական դատանի միակ ճգնաժամը Վահե Գրիգորյանն է, ով նիստերի չհաճախելով աշխատավարձ է ստանում, ով բացարձակ չի զբաղվում սահմանադրական արդարադատությամբ և չի իրականացնում սահմանադրական դատավորի առաքելությունը։ Եվ եթե խոսում ենք սահմանադրական դատանի որակի մասին, այո, ամենաբարձրակարգ դատական ուղակն է, այո, սահմանադրական դատանի որոշումները մշտապես լուծել և շարունակում են լուծել հասարակության մեջ առկա սուր իրավական կոնֆլիկտները, և այս առումով… Այո, անկախ է և վստահության որևէ խնդիր չկա, անվստահություն սահմանադրական դատանի շուրջ կարող են ունենալ քաղաքական իշխանությունը, տարբեր խմբեր կարող են ունենալ, սակայն եթե մենք հարցում իրականացնենք զուտ փորձագիտական մակարդակում իրավաբանների շրջանում, հա, փաստաբանների պրակտիկների շրջանում, ապա մենք կհասկանանք, որ սահմանադրական դատանի նկատմամբ անվստահության որևէ հիմքեր չկան, և այս դատանը հիմնականում անկաշկանդ գործում է, և դրա վառապացույցն է նախորդ իշխանության տարիներին իշխանությանների համար ցանկալի մի շարք որոշումների, կուտակային կենսաթոշակներ և այլն գործող իշխանության օրերին մի շարք անցանկալի որոշումներ, սրանք այն ցուցիչներն են, որոնք խոսում են, որ սահմանադրական դատարանը իրապես անկախ դատարան է և իրականացնում է իր առաքելությունը բարձրակարգ։